ձևով, մեր ձևով, մեր ձևով, թող ձերբակալեն այս բոլոր ժողովրդին, թող ձերբակալեն, կարան, համեցեք։ Հաղթելու ենք մեր ձևով։ Այո, Իսկ ո՞րն է այդ մեր ձևը։ Մեր ձևը համերաշխությունն է, մեր ձևը միասնությունն է, մեր ձևը լավ, նոր, հզոր Հայաստանն է։ Տնտեսական հաջողություններով նաև։ Դա միանշանակ։ Բանակի ուժեղացմամբ։ Անշուշտ, անշուշտ, առանց բանակ, բանակը մեր համար առաջի թիկնապահն է։ Իսկ Փաշինյանը հեշտությամբ գնալու է, ըստ ձեզ։ Չէ, հեշտությամբ չի գնա, բայց մենք պայքարելու ենք մեր ձևով եւ հասնենք ամեն ինչին։ Այսօրվա հանրահավաքից մի հատ կասեք ձեր տպավորությունը, բավական բազմամարդ էր։ Հզոր էր, մոտ մի 35-40 հազար մարդ էր հավաքվել։ Հզոր, հզոր միություն։ Պատկերացրեք, որ մենք բոլորս կարող ենք ներգրավել, բացատրելով մեր էությունը, ներգրավել ամեն մեկս 5 հոգի բերի, 35-40 հազար, տեսեք ինչ է դառնում։ Եկա մի հատ բանակ, 200 հազար հոգի։ Ի վերջո արթնացավ ժողովուրդը, արթնանում է, ավելի ճիշտ։ Արթնանում է, արթնանում է, անհոգ եղեք, արթնանում է եւ պայքարելու է եւ հասնելու ենք արդարության, համերաշխության, հզոր Հայաստանին մեր ձևով։ Շնորհակալություն։ Համեցեք։